că la nimeni cu alună cu înțeleg că zona că că ești nu ne vor să ne cum mai cu o pare nume. Nu că ta gostu mai să ne ne ca eu. Eu vor akichnerum. Եվ մեր գործունեության մի մասն է կազմում նաև մաքսային ծառայողների վերապատրաստումը օզոնակայքայիչ նյութերի ապօրինի առուցի կանխարգելման թեմայով։ Եվ դասընթացների ընթացքում մենք ցույց ենք տալիս, թե որոնք են մաքսանեկության պոտենցիալ ձևերը, որից մեկը լինում է ապապիտակավորում երբ որ պլանի վրա գերվում է այլ, բայց միջի մեջ պարունակում են օզոնակայքայիչ։ Եվ մեր ծրագրի շրջանակներում մաքսային կետերի բաժանվել են այսպիսի նույնականացնող գործիքներ, որոնք թույլ են տալիս մաքսային ծառայողներին ստուգ և գլանի պարունակությունը արդյոք այն համապատասխանում է կիտակի վրայի նշվածին։ Եվ դա արդյունքին է ծառայում մաքսային ծառայողների այնօրի ուղարկել լաբորատոր փոխակերպության այսինքն պիտակները եւ այնտեղ եւ այնտեղ նույնականացնում են։ Իսկ դեպ օրինակ եթե գրված է վրան 22, կամ եթե սա վերցնենք 134, ան չի հանդիսանում օզոնակայքի չնիվ։ Սակայն շատ ժամանակ մաքսանեկության ձևերից մեկը, երբ որ վրան գրվում է 134A, մինչդեռ պարունակվում է 22, որը օզոնակայքի չնիվ։ Այդ բանում ենք ասում։ Այդ բանը նաև այստեղ տեսահոլովակների տեսքով ներկայացված է իրազեկման միջոցառումներ հասարակության մեր շերտերում։ Եվ սա լրագրողների համար հրատարակված գրքույկն է, որտեղ պոպուլյար լեզվով գրված է ներկայացված է օզոնային շրջակայքայում խնդիրը և կլիմայի փոփոխության հետ նաև կապը, որը դա շատ կարևոր է իմանալ, որ օզոնակայքայիչ նյութերը նաև ջերմոցային գազերն են հանդիսան։ Եվ բնապահպանության նախարարության ներքո օզոնակայքայիչ նյութերի փոխարինումը նաև օգնում է կրճատել ջերմոցային գազերին։ Կարծում եմ, որ բոլորի սա հետաքրքիր է և առանձնապես այսօր կլիմայփոփոխության դեպքում մենք շատ ուշադրություն չենք դարձնում այս խնդիրին։ Շնորհակալություն, հասնել ենք արմի դիրքը, մենք նաև արդեն ուզում ենք վերարենք դեպքում տեսական հարագիտարն, այսպես են շարք ենք ուղղատորանների հարագիտարն, տեղապլուսերով ոնց կարելի է, լուսերով պայքարել նաև միջատների ու այլ հիվանդությունների դեմ, քիմիական ստեղ ունենք տեխնիկական հագեցվածություն, այս ֆոտոգրաֆիչն է ստանում ենք սկսել ենք օգտագործել։ Ինքն իրանից ներկայացնում է, որ ինքը ինտերնետի շնորհի վրա ուղղանում է վիդեոյի կին նկար օնլայն տեղափոխվում է մեր սմարթֆոններին կամ մեյլերին, ինքը չի մնալ հասնել, որ նկարը ու անմիջապես մենք տեղեկացվում ենք, թե մոնիտորինգ ենք անում կենդանների շարժի հետ կապված, թե ոսարկության։ Դա ավելի շատ պիտի լրագրողներին բացատրես, որպեսզի հասկանալի լինի, թե ինչ է անում սա։ Ստեղ նաև ուզում եմ ներկայացնել այս Հայաստանում ամենամեծ ծառի տարիքը որոշող գործիքն է, մինչև 2 մետր դիամետրով ծառի տարիքը մենք ավենք որոշել ես արդյունքությամբ, օրինակի համար երեք դիմացի սոսի արդեն վերցրել ենք սենց կեռնը, որով որ կարողացել ենք ստույգ իմանալ, որ 1923-ից 24 թվականին ընդունված ես ծառը, ու այս օգտագործելով այսպես նորագույն թվային մանրադիտակ, մենք արդեն փոքրիկ լաբորատորիա ունենք Զանգեզուր կենսոլոգային համալիրում, որտեղ որ կեռնը կարողանում ենք օգտագործել, սա ցուցադրելիս ոչ թե միայն ծառի տարիքը, այլ նաև մենք կարողանում ենք ըստ տարիների տեսնել՝ լավ տարի է եղել, վատ տարի է եղել, երաշտ է եղել, թե ոչ։ Սա փոքրիկ արդեն գիտահետազոտական սենց ինստիտուտի հիմքադրումն է։ Նաև ունենք նույն ձևի, արդեն սա շվեդական լավագույն տեխնիկան է հագլոֆիկայի, հենց մատակարարում ուղի հնդերից է եղել, սլովոկից է եղել, սա նաև ծառի բունը չափելու այս նորագույն թեթև լավ սարքերից է, որը որ թույլ է տալիս մեր անտաշինական աշխատանքները սկսենք կատարել, ու սկսել ենք կատարել սոսների բուրակում, արդեն ամբողջ բուրակի ծառերը համարակալված են, չափված են բարձրությունը, դրամաչափը, հիմա գնում է գործընթացի տարիքի հետ որոշելու, որը մի քիչ ավելի երկար ժամանակ ընդգրկում անալիտիկ աշխատանքի, մենք երևի մյուս տարվա վերջ, 16 թվականի վերջ, սոսների ուրակ ամբողջական կունենանք իր պատկերը, անձնագիրը ամեն մի ծառ։ Ոչ մի նոր սոսների ուրակում մենք ընդհանուր դիտում ենք, որով պահպանող կարասներում ունենանք
որը բոլոր քարտեզագրման աշխատանքները թե որ տարածքում ինչ տեսակի ծառեր եւ ինչ քանակի ծառեր են։ Առավել եւս մենք այս տարի նաեւ դրամադրված ենք որպեսզի մոնիտորինգ անենք ընդհանրի հաշվառման դասը։ Եվ մենք ունենանք հստակ պատկեր, որ պլանավորենք, որ բոլոր տարածքներում, ձեր տարածքներում հաշվառում իրականացնենք։ Եվ ամեն մի երթուղու համար մենք ունենք ուղեկիցներ, որոնք պարտադիր դերվեցին։ Հիմա դուք ինձ ասեք, այս տարվա կտրվածքով, 15 թվականի կտրվածքով, քանի մարդ է օգտվել։ Մոտ 1000։ Իսկ եթե վերցնում ենք մենք մոնիտորինգի արդյունքներով այդ 1000 մարդիկ, անընդհատ կրկնվող ամեն տարի գալացող մարդիկ են, թե հաճախակի դե հիմա դուք պիտի պատրաստ լինեք, որովհետև մենք ստեղծենք էկոտուրիզմի բաժին, բնականաբար, որ ոչ թե 1000, այլ պատրաստական լինենք արդեն 3-4000 մարդու ընդունելու սեզոնային բնույթի, նաև ոչ սեզոնային բնույթի։ Ես կարծում եմ, որ շատ քիչ է այդ քանակությունը և ոչ թե կրկնապատկվի, այլ ավելի մեծ քանակություն է դիտվում, որովհետև Դիլիջանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության այն տարածքներից մեկը, որ յուրաքանչյուրը, ով այցելում է Հայաստանի Հանրապետություն, ցանկություն ունի պարտադիր կարգով լինել Դիլիջանը։ Հաջողություն եմ ցանկանում և այս տարի ճառատուն ինչքան ենք իրականացնում Դիլիջանը։ 5 հեկտար ճառատուն ենք իրականացնում, 3 հեկտար համքին կարել, ավելի նաև այս 15 թվականին ունենք մոտ 30 հեկտար նախատեսել վերաճի խնամք, որը պատաբերի արդյունքը կլինի։ Ուսում ենք, որ 15 թվականը շարունակի նաև այս 18 հեկտարպես 50 հեկտար վերաճի խնամք ունենք Դուք արդեն նաև կառավարման պլան ունեք բնականաբար։ Ձեզ ավելի հեշտ կլինի, որպեսզի դուք կարողանաք դիարժեք իրականացնել այն ռոլիկությունները, որ ձեր առջև դրված են։ Հաջողություն եմ ցանկանում։ Բնականաբար նաև Դիլիջանը վազացվել միասնական ձեր անձնահատուկ միասնական ջերմերի համազգեստներ են նշանակվել և առաջին են սկսել Դիլիջանից։ Ներկայացնում ենք հնարավորություն, որոնք էկոտուրիզմով զբաղվողը կարող է համայնքի տվյալ համայնքում գտնվել ժամանակ օգտվել տվյալ համայնքի և մեղրից, և մարզումից, ինչպես նաև բնական տերերից։ Հիմա դրանք, որ դուք ստեղծել եք, կարողանում եք վաճառք իրականացնել։ Էկոտուրիզմի տապալում եք։ Մենք կարում ենք գյուղացու և էկոտուրիզմի մասնակցի իրար հետ։ Այսինքն յուրաքանչյուր այցելու նաև ցանկություն ունի, որպեսզի էկոպրոդուկտների ձեռքը օգտվի ու հենց տվյալ ուղի տվյալ համակի տարբեր համակներ են, մասունները են ներկայացրած, ձեռները են ներկայացրած, ինչպես նաև տարբեր համակների տարբեր լուսանկարներ։ Մենք առաջիկայում նաև կառավարության արդեն ներկայացրել ենք, որպեսզի դուք ձեր շահույթներից մոտավորապես 30% չափով
նաև ետ վերադարձնել արտակի համակերպի, որպեսզի նաև քաղաքներ չունենան զարգացման, եւ կարծում եմ, որ 16 թվականին պետք է պատրաստվում ենք արդեն այդ քաղաքի լուծելու։ Հաջողություն եմ ցույց տալու։ Շնորհակալություն ասում եմ։ Ներկայացուցի Սևան ազգային պարտի կողմից տպագրված մտերը կենսաբազմազանություն եւ նաեւ տուրիստական ռեսուրսների վերաբերյալ նշանակված նաև էկոտուրիստական ուղեշույցեր արտիզներով եւ ինվալիդ բազմաթիվ մշակութային հիմնական կշարժումներով։ Ներկայացված է նաև հին Սևան ազգային պարկի ստեղծման, այսինքն սովետական միության ժամանակ ստեղծված բուդլետներից, որոնք պահպանում են ազգային պարկի ռեսուրսները։ Ներկայացված է մեր կողմից փորձարարական տնտեսական տնտեսություններում փոքր մասշտաբով աճեցված ծառերի սա Երևանը ոչ քանի հեկտար ունեք նմանատիպ Երևանը։ Քանի հեկտարի վրա։ Մոտավորապես եթե հաշվարկի 10-15 հեկտար դրա կա բավական միլիոնի հասնող վերաճ, որը կարելի է վերցնել վերատնկել կամ նշել։ Եվ բոլորը այս շրջանակում ավելի մեծ երեկան միջի 1 մետր բարձրության, 10 մետր բարձրության ծառայություն։ Ինչպես նաև ծառավորում ներկայացած է Սևանի իշխանի Գևորգ Սևան մանրադրուկը, հենց գենետիկ այս կոնկրետ այս մոլորակը գենետիկորեն ստուգված է Հայաստանում, եւ սրա վերաբերյալ կա նաեւ բոլոր գենետիկական ուղեղը, սա պահվում է հատուկ մայրական կազմի գենոֆոնդը միջ պայմաններում պահպանելու եւ մարդու պահպանելու համար։ Առաջինը նաեւ մենք ուզում ենք ներկայացնել ձեզ եւ հասարակությանը Սևանի ՍԻԿ-ի ստացված մանրադրուկը արհեստական պայմաններում աճեցված վառ օրինակը փորձնական նախատեսում 2016 թվականի ընթացքում արդեն դիտահետազոտական եւ դիտական ուսումնասիրությունների շրջանակում աճեցվել սրա փորձարարական քանակ եւ հաշվել նաեւ ուսումնասիրել սրանց արհեստական վերարտադրության պայմաններում աճման տեմպերը, ինչ գերելին օգտագործում, ինչ այսինքն ուղեցույց ձեռնարկ, որը դիտակը հետագայում այս տեսակը աճեցնել արհեստական պայմաններում, եթե կարիք առաջանա։ Ինչպես նաև նախատեսում է այս տարի աշխատել Բեղրուի եւ Ուղակի մայրական գազի հավաքման եւ նորից արհեստական սերունդի ստացման վրա։ Մենք ՍԻԿ-ի հետ կապված ազգային ակադեմիայից գնացյալ հետ ՍԻԿ-ի համագործակց ենք, որպեսզի իրենց կարծիքը նույնպես իմանանք, որտեղ հետագայում խնդիրներ չվաճառվեն հետ կապված։ Իհարկե սա ամենաբարդ ձեռնատեսակն է, որպեսզի արհեստական եղանակով ստանան, բայց այնուամենայնիվ, եթե մեր գիտական, այսպես ասեմ, պոտենցիալը բավարարել է եւ մենք կարողացել ենք սա ստանալ, կարծում եմ, որ սա հաջողություն է եւ պարտադիր մենք պետք է համագործակցենք ազգային ակադեմիայի բոլոր առումներով, ազգային ակադեմիայի հետ կապված ռեսուրսների բոլոր խնդիրների հետ կապված համագործակցությունը ջարդեցնելու։ Սևան Ալեճի հետ կապված տեղեկացնեմ ձեզ, որ տարբեր ժամանակահատվածում տարբեր, ուրեմն, հնչողություն է ներկայացվում տարբեր մարդկանց կողմից, որ վիճակը լավ չէ, վիճակը բարվոք չէ, բայց դրանք սիրողական բնույթի խոսակցություններ են։ Այսօրվա դրությամբ Սևանը 1900 մետր, ուրեմն 20 սանտիմ է, նախորդ տարվա այս ժամանակահատվածի համեմատությամբ 1900 մետր 13 սանտիմ, այսինքն մենք այսօրվա դրությամբ ունենք պլյուս 7 սանտիմ բարձրացում։ Տեղեկացնեմ ձեզ, որ 2001 թվականից սկսած, ուրեմն պլանավորված էր Սևանի բարձրացումը այս ժամանակահատվածի հետ կապված, որ պիտի բարձրանար 3 մետր 2 սանտիմետրով, բայց մենք այսօր ունենք 3 մետր 89 սանտիմետր բարձրացում, այսինքն պլանավորվածից մենք արդեն առաջ ենք ընկել, բավականին 87 սանտիմով մենք ավել բարձրացում ունենք այստեղ։ Պետական բյուջեի միջոցներով բնապահպանության նախարարությունը մի 2-3 շաբաթ առաջ նաև բաց թողնեց 366700 մանրաձուկ։ Թվով մի քիչ ավելի ենք բաց թողել, բայց քանի որ գումարային առումով դա էր կազմում, ընդհանուր բաց ենք թողել 371000 մանրաձուկ էնդեմիկ տեսակի։ Եթե մենք կարողանանք 2 տարով ոչ ավել, ոչ պակաս, 2 տարով փակենք Սևանա լիճը, որպեսզի որսագողությունը դադարի, մենք 2 տարի հետո հստակ կարող ենք խոսել արդյունագործական որսի մասին, առավել եւս ՍԻԿ-ի արդյունագործական որսի մասին։ Տեղեկացնեմ նաեւ մի կարեւոր ծրագիր, որ
նորամուծություն է մեզ համար, սա ուրեմն քաղաքային լողափի ստեղծման ծրագիրն էր, որ մենք այս տարի փորձեցինք համայնքների հետ իրականացնել, և ուրախ եմ, որ եղան համայնքներ, որ արձագանքեցին այս խնդրին. Այսօր մենք Ծովագյուղի համայնքի հետ Սևան ազգային պարկի տարածքում Ծովագյուղից մի փոքր ներքև 9 հեկտար տարածք ենք տրամադրել, և ազգային պարկը 10 միլիոն գումար է տրամադրել, նույնքան գումար Ծովագյուղի համայնքն է տրամադրել 10 միլիոն։ Մենք նախագծահաշվարկային աշխատանքներ ենք այս պահին իրականացնում, պլանավորել ենք, որ նույնքան գումար հաջորդ տարի կդրվի, և կփորձենք նաև բյուջեից հայթայթել որոշակի գումար, խնդրենք նաև, որպեսզի մեզ գումար հատկացնեն, և կարողանանք այստեղ ուրեմն ամբողջությամբ կառուցել այս լողափը, որը թվով 8-րդն է։ Դուք բոլորդ գիտեք, որ մենք Սևանում ունենք 11 լողափեր, որոնցից ընդամենը 3-ն է ծառայություն մատուցում, և սեզոնի ժամանակ մենք խնդիրներ ունենք, որովհետև այդ 3 լողափը բնականաբար չի բավարարում մեր ազգաբնակցությանը։ Մենք խոսում ենք ինքնաշատրվանող ապուրենի օրերի մասին։ Եթե որևիցե տարածքում եղել է ինքնաշատրվանող ապուրենի օր, իհարկե այդ օրերը փակվել են։ Ինչ վերաբերվում է ընդհանուր առմամբ, դա կլինի վարչապետի ընտանիքի անդամների հետ կապված, չգիտեմ, տնտեսություններ կամ ծանոթների կամ ընդհանուր բնակչության հետ կապված, որտեղ որ ճնշումների ավելացում են եղել, այդ ճնշումների ավելացումը չափումներից ելնելով մենք բերել ենք կարգաբերման ռեժիմի, հստակ։ Ինչ վերաբերում է դրական կամ բացական եզրակացություններին, դա մեզ մոտ չի, որ գրանցվում է դրական կամ բացական։ Տարածքում մենք իրականացնում ենք լսումներ, բնականաբար դրան մասնակցում են ամբողջ համայնքը, համայնքի ղեկավարի, ավականու ներկայությամբ, լսումները, երբ որ դրանք նաև նորից են ներկայացնում, ձայնագրված և տեսայերիզներով մեզ մոտ պահպանվում են։ Նաև ունենք փաստաթուղթ համապատասխան համայնքից, որտեղ հստակ գրված է, որ իրենք տալիս են դրական եզրակացություն։ Մենք դա հիմք ընդունենք, թե չընդունենք։ Մենք օրենքի ներկայացուցիչ ենք և շարժվում ենք օրենքով։ Բնական է, կան խնդիրներ, որ առաջ են բերում հակասություններ, լինում են կողմեր և դեմեր, բայց մենք պետք է շարժվենք օրենքով, մենք իրավունք չունենք այսօր, գիտեք ինչ, ասենք մի մասը դրան դեմ է, ինչի ենք մենք անում, մեր աշխատանքը հետևյալն է, եթե դա շրջական միջավայրին վնաս չի պատճառում, եթե դա օրենքով կարելի է, եթե դրան դրվել է դրական եզրակացություն, մենք բնականաբար պիտի ընդունենք այդ դրական եզրակացությունը։